Հարց համար 18 Հայաստանի Հանրապետության կառավարության 2022 թվականի մայիսի 19-ի համար 723L եւ 2022 թվականի հունիսի 23-ի համար 932L որոշումների մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը։ Զեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյան, համեցեք պարոն Մկրտչյան։ Մեծալգո պան վարչապետ, հարգելի գործընկերներ, ինչպես տեղյակ եք, նախորդ տարի հունիս ամսին մենք ներդրեցինք մի ծրագիր, համաձայն որի անկանխիկ եղանակով վճարումներից կենսաթոշակառուներին հետ վճար է տրամադրվում պետություն մասնավոր սոցիալական փոխգործակցության շրջանակներում, և ծրագիրը պետք է իրականացվեր մինչև 2023 թվականի հունիսի 30-ը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեկնարկի պահից սկսած բոլոր ցուցանիշներում մենք ունեցել ենք դրական դինամիկա, այօրինակ երբ որ անկախի գործարքների ծավալի ցուցանիշն ենք նայում, մեկնարկի պահից սկսած 8 անգամ աճել է, եթե 2022 թվականի հունիս ամսին 525 միլիոն էր, ապա 2023 թվականի մայիսի դրությամբ 4.4 միլիարդ, իսկ մինչ այդ զրոյական էր այս ցուցանիշը։ Շահառուների թվի մասով մեկնարկի առաջին ամիսը 16.900 շահառու, դեկտեմբերի դրությամբ 2022-ին 66.800, բայց արդեն մայիս ամսվա դրության ցուցանիշներ, երբ որ մենք նայում ենք, հատել է 114.000-ի շահառուների թիվը։ Մեկ շահառուի համար նույնպես հաշվարկված միջին ամսական հետ վճարի չափը նույնպես նախորդ տարվա համեմատ, եթե 2700 դրամ էր 2022-ին, ապա հիմա անցել են 3300 դրամը, իսկ ընդհանուր հետ վճարը շահառուներին կազմել է շուրջ 2.38 միլիարդ դրամ, իսկ անկանխիկի շրջանառության ընդհանրական ծավալը 28.3 միլիարդ դրամ։ Ասեմ, որ այս պահի դրությամբ նաև սա բավականին նպաստել է, որպիսի կենսաթոշակառուները և նպաստառուները անցնեն քարտային եղանակով իրենց այդ վճարները ստանալուն, և ավելի քան 82.2%-ը այժմ ստանում է իրենց կենսաթոշակը բանկային քարտերով։ Եվ հաշվի առնելով այս բոլոր ցուցանիշների դրական դինամիկան, առաջարկում ենք ծրագիրը երկարացնել մինչև 2023 թվականի դեկտեմբերի 31-ը։ Շնորհակալ եմ, պարոն Մկրտչյան, իսկապես հարգելի գործընկերներ, ես կարծում եմ, որ սա մեր կողմից իրականացվող կարևորագույն ծրագրերից մեկն է, որը հայեցակարգային առումով ունի ռազմավարական նշանակություն, որտեղ հիշում եք, բազմից եմ խոսել այն մասին, որ երբ որ մի որոշում կայացնում ենք, մենք պիտի որպես որոշման նպատակային թիրախ դիտարկենք ոչ միայն այն վերնագրի բովանդակությունը, որով ընդունում ենք, այլև մենք պետք է աշխատենք այնպես անել, որ մեր որոշումները նաև հարակից դրական էֆեկտներ ունենան, և սա այդ որոշումներից մեկն է։ Առաջինը սոցիալական շատ կոնկրետ ազդեցություն է ունենում, և ես համարում եմ, մենք ասում ենք, որ նախորդ տարի մենք կենսաթոշակները Հանրապետությունում բարձրացրել ենք 2 անգամ, բայց ես համարում եմ, որ բարձրացրել ենք 3 անգամ, գումարած նաև այս էֆեկտը, ես հույս ունեմ, որ մենք չենք մոռացել, և որ ևս 1 անգամ թոշակները հուլիսի 1-ից պետք է բարձրացնենք, դա երբ ենք քննարկելու հաջորդ նիստում, թե այլ քննարկելու կարիք չկա։ Չէ, կարծում եմ հաջորդ նիստում լավ կլինի, որպեսզի մենք քիչ մանրամասները ներկայացնենք, այսինքն հուլիսի 1-ի, թե որ շահառուներն ինչքանով թոշակ բարձրացում կստանան։ Շատ լավ, և հաջորդ խնդիրը, որը չափազանց կարևոր խնդիր եմ համարում, կանխիկի շրջանառության կրճատման մեր քաղաքականությունն է, և ես ուզում եմ, որ այդ քաղաքականության դերը մեր տնտեսական դինամիկայի հարցում ընդհանրապես չթերագնահատենք, որովհետև և իհարկե մեր հարգելի թոշակառուները այս հարցում մենք հույս ունենք, որ նաև այս հարցում մեզ կշարունակեն օգնել, չնայած այն էլ կա, որ պետք է ընդգծել, որ մեր 500 հազար թոշակառուներից առայժմ օգտվում է 595 հազար թոշակառուներից և նպաստառուներից օգտվում է 82.2%, ավելի քան 500 հազար։ Չէ, անկանխիկի այս ծրագրից օգտվել է 114 հազար, այսինքն այստեղ շատ մեծ պոտենցիալ կա, և պետք է այդ պոտենցիալը
օգտագործենք։ Պոտենցիալի ընդլայնման համար չափազանց կարևոր է, որ կենտրոնական բանկի և ՊԵԿ-ի մեր գործընկերները շարունակեն ընդլայնել հետևական աշխատանքը անկախնիկ վճարումների համակարգը ընդլայնելու ուղղությամբ։ Ճիշտ է, այս ընթացքում նախորդ տարվա հուլիսից այս կողմ Հանրապետությունում post terminalներով հաշվիչ դրամարկային մեքենաների թիվը կրկնապատկվել է եւ մի քիչ էլ կրկնապատկից ավել, բայց դա դեռևս մենք լիարժեք արդյունք համարել չենք կարող եւ ընդ որում հարգելի գործընկերներ, ես ահազանգեր եմ ստանում, որ Հայաստանի Հանրապետության պետական հիմնարկներում դեռևս կանխիկ վճարումների հարց կա, այսինքն կանխիկ վճարումներ են իրականացվում, ես մեր փոխվարչապետերին կխնդրեմ եւ մեր բոլոր նախարարներին, մեր բոլոր գործընկերներին բացառեք որևէ կանխիկ վճարման ընդունումը, ընդ որում ասում եմ, մի ժամանակ այն սկզբից մենք նաեւ տերմինալներով վճարումը տենց պայմանական անկանխիկ էինք համարում, բայց տերմինալով վճարումը նույնպիսի կանխիկ վճարում է, կանխիկ վճարումը այն է, երբ որ մարդը այդ ընթացքում թղթադրամի հետ առնչվում է, երբ որ առնչվեց, դա նշանակում է կանխիկ վճարում է, հետևաբար ես ժամանակ եմ տալիս 3 ամսվա ընթացքում այս խնդիրները լուծեք, բոլոր վճարումները պետք է իրականացվեն անկանխ, այսինքն ես որևէ պետական գերատեսչությունից եթե լսեցի, որ այնտեղ քաղաքացին պետական գործառույթ իրականացնելիս թղթադրամի կպնումա ֆիզիկապես, այդ նշանակումա իմ հանձնարարականը կատարված չի, ես հարցը լուծեք։ Հաջորդ խնդիրը եւ այս առումով կարևոր եմ համարում, որ մենք տրամադրվենք, որ այս ծրագիրը ոչ թե միջև տարվա վերջ ենք ավարտելու շարունակելու, այս ծրագիրը ընդմիշտ ենք շարունակելու, այսինքն այլ բան թե ֆինանսավորման մեխանիզմները ինչպես մենք բանաձևերը իրականացնենք, բայց այս մեխանիզմը մենք անընդհատ պետք է իրականացնենք, ընդ որում հնարավոր է նաև բարդ որոշումների գնանք, բարդ որոշումը նաև, որ հետագայում մենք կենսաթոշակների ավելացումները գուցե ինչ-որ բանաձևերով իրականացնենք միայն անկանխիկ տրամաբանությամբ, կամ ավելացումների հատված իրականացնենք անկանխիկ տրամաբանությամբ, ավելի խորացնելով կանխիկի շրջանառության կրճատման մեր քաղաքականությունը, եւ հաջորդը ուզում եմ շնորհակալություն հայտնեմ այն բոլոր բանկերին, ովքեր այս ընթացքում գործընկերային դիրքորոշում են արտահայտել եւ մասնակցել են ծրագրին։ Կարող ենք բարձրաձայնել այդ մասնակից բանկերի անունները, պարոն։ Մասնակից բանկերը 4-ն են. Հայ Բիզնես, ԱԿՊԱ, Արջին եւ ՎՏԲ։ Եվ անկեղծ ասած լավ չեմ հասկանում այս մյուս բանկերին, ովքեր այս սոցիալական պատասխանատվության թեմայից խուսափում են, ընդ որում այստեղ էլ բացարձակապես անհասկանալի է դա ինձ համար, ինչքան էլ ամենատարբեր բացատրություններ լինեն, եւ ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ մենք մեր քաղաքականությունները մշակելիս նաեւ ընկերությունների մասնակցությունը սոցիալական կառավարության սոցիալական ծրագրերին պետք է անպայման հաշվի առնենք եւ այստեղ էլ որոշակի ռեյտինգավորում չասեմ, բայց որոշակի նկատառումներ պետք է անպայման հաշվի առնենք, եւ ես կարծում եմ իսկապես հաջողված ծրագիր է, եւ ուզում եմ կոչանել մեր բոլոր կենսաթոշակ առուներին եւ նպաստառուներին, որովհետև տեսեք, մենք դուք ասցիք, որ եւ մեր տվյալներով միջին ետ վճարը 3200 դրամ։ 3300, բայց կան բանկեր, որտեղ մինչեւ 4000 եւ ավել անցնում են, ավելի քիչ։ Չէ, ես ինչ նկատի ունեմ, ես նկատի ունեմ, որ ցավոք մենք մեր հնարավորությունները այնպիսին են, որ մենք թոշակները երբեմն բարձրացնում ենք 3000 դրամով, այդ կարգի, այսինքն մենք ընդհանրապես խնդրում ենք, որ մեր սիրելի թոշակառուները իրենց ամենօրյա կենսակերպի տրամաբանության մեջ մի փոքր բան փոխեն, որպեսզի կառավարությանը աջակցեն այս հարցում։ Ես ուզում եմ նաև հետևյալը ասեմ, օրինակ մենք հիմա մեր բյուջետային գործերը լավ են, մեր տնտեսական գործերը լավ են, եւ այստեղ տրամաբանական հարցածակում
Te încheng ornac meng etpes ierec ierec 1000 drama nerov barcas num. Cine s-a tușat nere? Argeli gortin care nere 400 parze. Vor vede urisbana na 500 in nasun 5000 martu. Hamar na xates vas gumar barcas nel. Urisbana barcas nel gumar vor na xates vas 1000 martu hamar. Iev Անդվորում թոշակը բարձրացնելուց կառավարությունը պետք է հաշվարկի այնպես, որ ինքը այլևս հավերժ առնվազն այդքան թոշակ պետք է տա. Այսինքն դա ծախս է, որից այլևս երբեք կառավարությունը ըստ էության չի կարող հրաժարվել, կամ էլ եթե այդպիսի տարբերակ չպետք է այլ քննարկվի, բայց դա արդեն ցնցումային տարբերակով դա հնարավոր կլինի. Այսինքն ավելի սա նորմալ քաղաքականություն է եւ մենք ուզում ենք խնդրում ենք որպեսզի կենսաթոշակառուները նաեւ այս հարցում մեզ օգնեն որովհետեւ պետական բյուջեի եկամուտների ավելացման էֆեկտը մենք այստեղ ունենք երբ որ մենք ասում ենք որ շրջանառությունը առևտուր եղել է 24 միլիարդ 28.3 միլիարդ. Առնվազն այստեղ ինչ որ մի շատ զգալի տոկոս կա, որ ուղղակի ստվերի կրճատում է տեղի ունեցել։ Մենք չենք կարող ասել, չենք կարող մեղավորության կանխավարկածով գնալ եւ ասել, որ այս առևտուրը ամբողջը ստվերում էր, բայց հաստատ այստեղ տոկոս կա, որը ստվերից է դուրս եկել, այնպես որ ծրագիրը շատ կարեւոր է եւ էական։ Համեցեք։ Ահա, իհարկե, թարակից էֆեկտների հետ կապված տեսեք, հիմա այս ստատիստիկան նաև եւս մի ցուցիչ ունի, որ մեր ամս վճարված թոշակների հանրագումարի ամսական 25%-ը այլևս անկանխիկա ծախսվում։ Սա կարծում եմ շատ լուրջ է, ու հարակից էֆեկտների մասին եթե խոսենք, առաջինն է, 25%-ը ամբողջ մասսայի ծախսվում է ֆիսկալ դար, ֆիսկալ տիրույթում, այսինքն ստվերում չի։ Եվ երկրորդ մասը, որ այդ ամբողջ մասան տոկոսադրույքի վրա դրական ազդեցություն ունի, որովհետև ինքը չի խզվում, ինքը մնում է անկանխիկ շրջանառության մեջ, ինչը դրական ազդեցություն ունի փողի արժեքի վրա ուղղակիորեն։ Եվ եթե այսպես շարունակվի, ես կարծում եմ, մենք մինչև տարեվերջ ամսական վճարվող թոշակային փողային մասայի մոտավորապես 90%-ը մնալու ծախսվելու է անկանխիկ։ Նշանակում է, որ ամբողջ վճարված թոշակները ֆիսկալ դաշտում են մնում ծախսի առումով, եւ այդ ամբողջ մասան ազդումա դրական, ազդումա տոկոսադրույքների վրա, որովհետեւ ինքը խզում չի առաջացնում, մնում է համակարգում որպես մնացորդ, իսկ դա դրական ազդումա տոկոսների, այսինքն վարկերի տոկոսադրույքի վրա։ Շատ լավ, համեցեք։ Պարոն Վարչապետ, մի քանի կետով կենտրոնական բանկի անունից եթե թույլ տաք անդրադառնամ, կենսաթոշակների ծրագրի մասով իրոք մեր կողմից էլ մեծ շնորհակալություն այդ 4 բանկերին, ու պետք է մենք աշխատենք այնպես անել, որպիսի մեխանիզմը հնարավորինս լինի, ունենալով սոցիալական կարևոր կոմպոնենտ, մյուս բանկերի համար էլ հնարավորինս մոտ լինի իրենց տրամաբանությանը ու ցանկալիա բոլորն էլ մասնակցեն։ Մենք այդ վարժությունները արել ենք սոցիալական հարցերի նախարարության հետ, մի քանի ռեժիմներ քննարկել ենք, այս պահին ուղղակի երկարաձգում ենք ժամանակ վերցնելու համար, որպեսզի հարատև լոգիկայում արդեն ունենանք նման ծրագրեր, որը շատ մեծ իրոք պարոն փոխվարչապետ ասեց, կողմնակի էֆեկտներ ունի անկանխիկի զարգացման։ Ինչ վերաբերում է պետական հատվածի, մենք ըստ օրենքի չենք նախատեսել պարտադրանք համայնքներին եւ լուծումներից մեկը գնալ օրենքի մակարդակով դա դարձնել պարտադրանք, ինչու պարոն վարչապետ, որովհետև համայնքապետեր կան, որոնք համայնքապետ են, ինքը հասկանում է, տրամաբանորեն է մոտենում հարցին, բայց պարտադրված չէ, իր համար դա արդեն առաջնահերթություն չէ, այդ ինտեգրացիոն աշխատանքներն անել, այս պահին Երևանի քաղաքապետ Տարանը շոգեքարշի դեր է ստանձնում այդ տեխնիկական հարցերը լուծելու, որի ճանապարհով գնում են արդեն մյուս քաղաքապետարանները եւ համայնքապետարանները, արդեն խոշորացված, օրենքը թույլ կտա դա արագ անել, ժամկետներ կդնի, առանց դրա էլ է տեղի ունենում, բայց դանդաղ տեմպերով։ Լավ, ես փոլում ես նկատի ունեի կառավարության ենթակայության
Իմ նարկները, բայց ես երեք տեղեկանք եմ կարդացել, որտեղ ըստ էության ասում են, որ մեր հիմա գույքահարկերը եւ այլն տեղական ինքնակառավարման մակարդակում ամբողջությամբ անկախ գիղանակով են հավաքագրում, սխալ եմ հասկացել։ Բայց այնտեղ կա իհարկե աղբահանության բոլոր վճարները ընդհանրապես։ Եվ հա, կանխիկի շրջանառության կրճատման հաջորդ հարակից էֆեկտը հարգելի գործընկերներ կոռուպցիայի դեմ պայքարն է, որտեվ անկանխիկով կաշառք վերցնելը կամ չգիտեմ ինչ որ տարբեր անուններ ունեցող վճարներ վերցնելը, այսինքն կարելի է, բայց հետո հաստատ վերցնողի հետևից կգան, որտեվ մի օր դա կբացվի։ Իհարկե հիմա շատ մեծ պրոբլեմ է, որը ամբողջ աշխարհում է պրոբլեմ, որը կապված է ոչ ֆորմալ դրամական միջոցների, նկատում եմ կրիպտոարժույթներ եւ այլն, բայց դա առանձին թեմա է, եւ մենք պետք է ճանապարհով գնանք, եւ իհարկե շատ կարեւոր է, որ մենք այս բոլոր հարակից էֆեկտները հաշվի առնելով եւ մեր բարեփոխումների օրակարգում մենք պետք է շատ հստակ արձանագրենք, որ երկու հիմնական շահառուի համարենք մենք բարեփոխումներ իրականացնում՝ քաղաքացին եւ պետությունը։ Այսինքն մեր իրականացրած ցանկացած բարեփոխման կոնտեքստում մենք պետք է երկու սուբյեկտի ուժեղացնենք՝ քաղաքացուն եւ պետությանը, եւ այդ ուժեղացման գործընթացը պետք է հնարավորինս փոխ կապակցված լինի։ Իհարկե նաեւ տնտեսական էֆեկտներն են շատ կարեւոր։ Եթե այլ դիտարկումներ չկան, հարցը դնենք քվեարկության։ Ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարցամար 54-ը։